Հայաստանի Հանրապետության արտարադատության փոխնախարար Վիգեն Քոչարյանը կյանքի կարևոր դասերը ստացել է իր հորից։ Դժվարին իրավիճակներն ընդունում է որպես փորձություն և աշխատում հավատարին մնալ իր դավանած սկզբունքներին։ Առաջընթացի գրավական համարում է արժանապատվությամբ առաջնորդվող մարդուն։ Կյանքի ամենատպավորիչ օրը առաջնեկի ծնունդն էր, որ իր հետ բերեց կյանքի շարունակականություն և ահռելի պատասխանատվության զգացում։ Շողակաթ հեռուստաընկերության եթերում օր 6-րդն է եւ մեր տաղավարում այսօր հյուրընկալել ենք արտարադատության փոխնախարար Վիգեն Քոչարյանին։ Ողջույն ձեզ, պարոն Քոչարյան։ Բարև ձեզ։ Ընտանիքը մեզ համար սուրբ տարածք է, այն առաջի տարածքն է, որտեղ ձևավորվում են մարդկային հարաբերությունները, որոնք կարգավորվում են սիրո օրենքով։ Որն է պետության ընտանիքին գործերին խառնվելու սահմանը իր իրավակիրառ իրավական նորմերը գործադրելու առումով։ Ուրեմն նախ պետք է սկսել, որ ի սկզբանե պետությունն է կարգավորում ընտանեկան հարաբերությունները, այնքանով, ինչքանով դա նախատեսված է մեր օրենսդրությամբ, մասնավորապես ընտանեկան օրենսդրությամբ եւ նաեւ մի շարք այլ ուրեմն օրենքներ կարող ենք մատնանշել այդ առումով։ Ընտանիքը որպես այդպիսին մեր սահմանադրությամբ ճանաչված է որպես հասարակության սկզբնական եւ բնական բջիջը եւ համապատասխանաբար գտնվում է պետության աջակցության եւ պաշտպանության ներքո եւ այդ իր առաքելությունը պետությունը տարբեր եղանակներով է իրականացնում։ Դա կարող է լինել տարբեր բնույթի սոցիալական ծրագրեր, որոնք գործում են եւ որոնք նույնպես նաեւ նախաձեռնվում են ներկայումս։ Դա կարող է լինել տարբեր ուրեմն օրենսդրական ակտերով որոշակի արտոնություններ սահմանելը, իրավունքներ սահմանելը եւ դա նաեւ կարող է լինել նույն այդ ընտանիքը, ընտանեկան անդորը, ընտանիքում տիրող այդ սերը եւ համերաշխությունը պաշտպանելու ուղղությամբ քայլեր կատարելու։ Եվ եթե մենք հարցնում ենք այն սահմանի մասին այս կոնկրետ ուրեմն հարթության վրա, ապա բնականաբար ուրեմն պետության միջամտելու պահը գալիս է այն պահին կամ այն ժամանակ, երբ որ այդ ընտանիքում մեր կողմից պատկերացրած եւ ցանկացած այդ ընտանիքի այդ պատկերը փաստորեն փոփոխվում է եւ ուրեմն սիրո եւ համերաշխության, սիրո եւ համերաշխությունը հաստորեն փոփոխվում է չարությամբ եւ բռնությամբ եւ հանցագործություններով։ Այդ իրավիճակում բնականաբար պետությունը չի կարող անմասն մնալ, պետությունը չի կարող անտարբեր մնալ։ Այսինքն ոստիկանի կամ սոցիալական աշխատողի միջամտությամբ դուք կարծում եք, որ ամուսինները հաշտվելու են իրար հետ։ Ոստիկանության վրա այդպիսի հաշտեցման գործառույթ օրենքի նախագիծը չի դրել։ Ոստիկանը արձագանքում է միայն եւ միայն ուրեմն բռնության վերաբերյալ արձագանք հավորտմանը, որը ինչը նա պետք է անի, նա պարտավոր է անել արդեն իսկ գործող օրենսդրական կարգավորումների համապատասխան։ Եթե ցանկացած ոստիկան ահազանգ ստանա, որ այս կամ այն վայրում, այս կամ այն բնակարան լինի, թե այլ վայր հանցագործությունը տեղի ունենում կամ տեղի ունեցել, նա պարտավոր է այնտեղ գնալ ներկայանալ։ Եվ այդ իմաստով այս օրենքը ոչ մի բան չի փոխում։ Օրենքը փոխում է այն, թե այնտեղ հայտնվելուց հետո ինչպիսի գործողություններ նա պետք է կատարի։ Եվ եթե ներկայիս գործող կարգավորումներում նա ուղղակի կարող է ուրեմն պատասխանատվության քրեական ենթարկելու չէ այդ գործընթացը ստեղծի, ապա առաջարկվող օրինագիծը նաև նախատեսում է այլ լուծումներ, որոնց նպատակը բռնությունը կանխարգելել եւ ընտանիքի պահպանության համար համապատասխան նախադրյալներ պահպանելով։ Որ ոստիկանությունն է միջամտելու, այն ոստիկանությունը, որը այսօրվա օրենքով էլ չի կատարում
կանխարգելիչ այն միջոցառումները, որոնք լինում են ահազանգ լինելու դեպքում։ Ուրեմն այս մարդիկ շատ հստակ մեր կողմից են ուղղորդվել ոստիկանություն, իրենք են դիմել։ Ես նույնիսկ կարող եմ ասել դեպք, որը բավական մեծ արձագանք կտավ հասարակության մեջ, սպանության դեպք է, կնոջ կողմից ամուսնու սպանության, եւ փաստորեն կինը բազմիցս ոստիկանություն դիմել է, պարզապես չի ստացել համապատասխան աջակցություն կանխարգելիչ, որը այսօրվա օրենսդրությունը լիազորում է այսօրվա ոստիկանին։ Այսինքն մենք այս ոստիկանին ենք վստահելու, միջամտելու ոչ միայն ֆիզիկական բռնության, ինչպես օրինագծի մեջ է, այլ նաև հոգեբանական բռնության, տնտեսական բռնության։ Այսինքն այս ոստիկանը պետք է տարբերի հոգեբանական բռնությունը տնտեսական բռնությունը որն է։ Պատրաստ են մեր ոստիկանները։ Շատ լավ, հերթով։ Նախ առաջի ձեր ակնարկին կապված նրա հետ, որ ընտանիքում հարաբերությունները պետք է կառուցած լինեն սիրո վրա։ Իհարկե, միանշանակ ձեր հետ համաձայն, բայց ցավոք սրտի եւ ձեր հետագա այդ ներկայացումը վկայում է նրա մասին, որ մենք ունենում ենք դեպքեր, երբ որ ընտանիքում հարաբերությունները ղեկավարվում են ոչ թե սիրով, այլ չարությամբ եւ բռնությամբ։ Դա էլ իրողությունը։ Դրի համաձայն է, որ կա այդ մտահոգություն։ Եվ համապատասխանաբար պետք է որոշակի լուծումներ լինեն։ Մենք չենք կարող սահմանափակվել այդ բանաձևով, ասելով, գիտեք ինչ, ընտանիքը պետք է ղեկավարվի սիրով եւ մեջքով շրջվենք այդ ընտանիքներին, որտեղ կան շատ լուրջ խնդիրներ եւ անհրաժեշտ է հանրության, նաեւ եկեղեցու, համամիտեմ ձեր հետ, նաեւ պետության միջամտությունը։ Ինչ վերաբերվում է ոստիկանության հետ կապված խնդրին, այո, մեր հանրությանը հայտնի են այդ ծանր տեղի ունեցած դեպքերը, երբ որ նաև նախորդել է ոստիկանության դիմումները եւ այն։ Եվ իրականում հենց խնդիրը կանգնում է դրանում, որ ներկայումս գործող գործիքակազմով ոստիկանությունը այն հնարավորությունները կանխարգելիչ գործողությունների համար, որոնք նախատեսված են օրինագծով, ներկայումս նա չունի։ Հակառակ դեպքում որևէ անհրաժեշտություն նման կարգավորումներ, նոր կարգավորումներ նախատեսելու համար ուղղակի չեն լինի։ Եվ խնդիրը ինչու՞մն է կանոն, որ ներկայիս գործող օրենսդրության տրամաբանությունը հետևյալում է կատարում, որ անհրաժեշտ է, որպեսզի տեղի ունենա իրավախախտում եւ նաեւ այս հանցագործությունների դեպքում նաեւ դժողի բողոքը պետք է լինի, որպեսզի ոստիկանությունը լիազորություն ունենա, այլ ոնց որ դուք եք ասում, միջամտել ընտանեկան այս դեպքում հարաբերություններին։ Եվ այս խնդրու առարկա օրենքը հենց տալիս է այդպիսի հնարավորություններ, կապված ինչի հետ, կապված նրա հետ, որպիսի ոստիկանը, իդեպ նաև ճիշտ հարց բացասեք, իսկ որ ոստիկաններ համապատասխան որոշումներ կայացնելու առումով այս օրենքը նախատեսում է, որ դրանք պետք է լինեն ոստիկանության հատուկ, ուրեմն մասնագիտացված ստորաբաժանման աշխատակիցները, որը իդեպ այսօր էլ այդ ստորաբաժանումը կա անչափահասների եւ ընտանեկան բռնության դեմ պայքարի վարչությունը մեր ոստիկանությունում գործող, որտեղ աշխատում են համապատասխան, ուրեմն մասնագիտական պատրաստվածություն եւ փորձ ունեցող ուրեմն աշխատակիցներ, եւ հենց նրանք կարող են այդ կանխարգելիչ բնույթի, իսկ միգուցե մեր հերոստատիտողներից շատերը չեն էլ պատկերացնում այդ ինչ միջոցներ, խոսքը պատժելու, ազատությունից զրկելու, ձերբակալելու կամ կալանավորելու մասին չի։ Խոսքը ժամանակավոր որոշակի ժամկետով ուրեմն կողմերին արգելում են, որպիսի իրանք շփվեն, եւ նաեւ որպիսի այդ արգելքը արդյունավետ աշխատի, նաեւ դրա համար, այդ դրա խախտելու համար խիստ պատասխանատվություն է սահմանում։ Նպատակը ո՞րն է։ Նպատակը նա է, որ այդ բռնությունը, որը արդեն տեղի ունեցել, չշարունակվի, եւ նաեւ այդ ընթացքում էլ արդեն սոցիալական աշխատողները, աջակցության կենտրոնի աշխատակիցները իրանց տարբեր ուղղություններով
աջակցություն են առաջարկում այդ երկու կողմերին, նախև առաջ հոգեբանական աջակցություն, այլ որպիսի հնարավորություն ստեղծեն, որպիսի այդ իրավիճակը հարթվի և այդ բռնությունը էսկալացիա չենթարկվի։ Մի դիտարկում անեմ, ոստիկանության լիազորությունները բավական մեծանում են, ես ինչքան որ կարդացել եմ օրինագիծը և կարողանում եմ հասկանալ դա։ Նախ երկու կետով, մեկը պաշտոնական նախազգուշացում և մյուսը անհետաձգելի միջամտության որոշում կայացնելը ոստիկաններին է վերապահված։ Եվ նաև դրանից բխող հետևանքներ կան, այսինքն բնակության վայրից արտաքսելը, եւ կարծեմ այդպիսի բաներ կան, ահա։ Հիմա այստեղ մարդու անմեղության կանխավարկածը չի խախտվում սահմանադրությամբ ամրագրված։ Նախ նշենք, որ անմեղության կանխավարկածը գործում է քրեական դատավարության ոլորտում, սա քրեական դատավարություն չէ։ Երկրորդը, գործում են հստակ մեխանիզմներ, թե ինչպես կարելի է այդ որոշումը բողոքարկել և չեղարկել։ Եվ այս առումով այստեղ որևէ տարբերություն չկա մնացած մեր կյանքի բոլոր այլ ոլորտներին, որտեղ մենք այդպիսի իրավիճակների կարող ենք, որ երբ որ մեր հանդեպ որոշում է կայացած, որին հետ մենք համաձայն չենք, մենք դա կարող ենք բողոքարկել դատական կարգով և այլ և այլ։ Ապտակը չի համարվում միջամտելու առիթ։ Ապտակի… Հա, ես ուզում եմ, որ մենք անկեղծ լինենք ազգաբնակցության հետ։ Դաստիարակչական բնույթ կարող է ունենալ, կարող է պատժողական բնույթ ունենալ։ Ինձ պարզապես պետք է իմանալ, որտեղ օրինագծի մեջ դա գրած չէ, մենք ուզում ենք հասկանալ։ Ապտակը, ես դեռ ֆիզիկական բռնության մասին եմ խոսում, դա տնտեսական հոգեբանականին չենք անդրադարձել։ Ապտակը համարվում է բռնություն, որի առկայության դեպքում ոստիկանը կարող է կիրառել այդ պաշտոնական նախազգուշացումը, հետո արդեն մյուս երկու մյուս կետերը։ Պարզ տրամաբանությունը հետևյալում է կայանում, որ եթե այդ նույն ձևակերպումները կան մինչ այդ այսօր երկար տասնամյակներ գործող քրեական օրենսդրության մեջ, եւ այդ քրեական օրենսդրության երկար տարիների ընթացքում ոչ մեկի մտքով չի անցել, որ մեկ ապտակը այդ հոդվացի տակ մտցնեն որպես հանցագործություն եւ դրա համար պատժեն, ապա որ տրամաբանությամբ ենք մենք այսօր վախենում, որ այս օրենքի ընդունմամբ դա տեղի կունենա։ Ես այստեղ որևէ տրամաբանություն չեմ տեսնում։ Բայց պարոն Քոչյան, այդ դեպքում ես օրենքն է անիմաստ լինում, եթե կա արդեն ապտակը դուրս է գալիս, եթե ապտակ չի, ծեծ է, այդ ծեծը քրեական հոդված է։ Քրեական հոդված է, սակայն որպեսզի մենք կարողանանք այդ քրեական հոդվածը կիրառենք, եւ ամենակարևորը, որ կարողանանք պաշտպանենք, որ դա այդ ծեծը, ասենք, չվերածվի սպանության օրինակի համար, այս օրենքը նախատեսել է կանխարգելիչ միջոցառումներ, որովհետեւ ցավոք սրտի կամ, չգիտեմ, նաեւ մարդու իրավունքների պաշտպանները, կասեմ, բարեբախտաբար այնպես չի, ոնց որ այն, ինչ որ դուք մեր հաղորդման սկզբում եք ներկայացնում, որ հենց մեկի վերաբերյալ ահազանգ ստացանք, ասենք, այս մեկը X-ը Y-ին ծեծելը, ինչ ենք առաջարկում, որ ոստիկանը միանգամից գա եւ X-ին տանի կալանավորի։ Չէ, մենք ունենք քրեական դատավարություն, ցանկացած դեպքում, չէ, համապատասխան գործընթաց կարող է ընթանալ։ Եվ այլ այն վիճակը, որ մենք ունեցել ենք, եւ դուք շատ ճիշտ նկարագրում եք, որ ոստիկանության ծառայողները այդ նույն իրավիճակում, երբ որ անձը նախորոք մի քանի անգամ նաեւ դիմել է իրանց այս բռնության առկայության համար, սակայն եղած իրավական դաշտում հնարավոր չի եղել կանխել հետագա զարգացումները եւ սպանությունը, դե այդ դեպքում դուրս է գալիս, որ այս օրինագիծ ընդհանրը իրազեկելու ընտանիքի բաները փորփրելու, դուրս հանելու համար է, որովհետեւ տեսեք, թե ես այդպես հասկացա, տեսեք, եթե ընտանիքում ծեծ է գրանցվել, լավ, ուրեմն սա ընկնում է քրեական հոդվացի տակ։ Եվ իրավունք չկա գոնե քրեական օրենսգրքի տեսանկյունից ուղղակի կանխարգելիչ միջոցառում անել, սա քրեական հոդված է, հետևաբար իր համապատասխան ընդհացակարգով։ Իսկ եթե ծեծ չի, մնում են տեղ ապտակը, ուրիշ բան չի մնում, պարոն Քոչարյան։
Այդ դեպքում այս օրինագիծը դրա համար է փաստորեն։ Ոչ։ Նայեք, եթե տեղի է ունեցած այդ եւ սակայն բացակայում է դժողի դիմումը։ Այդ պայմաններում քրեական հետապնդումը հնարավոր չէ իրականացնել։ Եվ այս պարագայում ունենում ենք հենց այն իրավիճակը, որը դուք ներկայացրեցիք։ Այս օրենքը հնարավորություն է տալիս անկախ նրանից, թե ինչքանով հաջողված կամ անհաջող կլինի այդ քրեական հետապնդման գործընթացը, ժամանակավոր անհետաձգելի միջամտության դեպքում, մինչև 20 օր պաշտպանական որոշման դեպքում, մինչև 6 ամիս կիրառել այն միջոցները, որոնք թույլ չեն տա, որպեսզի այդ բռնությունը խորանա կամ նորից տեղի ունենա։ Ընդամենը այս օրենքը դրա մասին է։ Ջան, եթե կինը ծեծվել է եւ չի դիմում, այո, նշանակում է որտեղից պիտի դիմումը լինի։ Ցանկացած այն աղբյուրից, որից որոնցից ոստիկանությունը ստանում է հավորդումներ հանցագործությունների, ինչու մենք չբարձրացնենք կանանց իրավագիտակցությունը։ Լավ, եւ ինչ որ կողմնակի աղբյուրից եկող ընդ որում դեռ պետք է ստուգել, որտեղ այսօր բազմաթիվ մարդիկ կող են վատություն անել մեկը մյուսին եւ մնալ անանուն։ Այդ նույն օրինագծի մեջ կա անանուն, կներեք, անանուն բառը օրինագծում չի կիրառում, սակայն այդ ձեր նկարագրած իրավիճակը կարող է տեղի ունենալ առանց այս օրենքի ընդունման եւս։ Ա եթե այսօր մեկը զանգի, չէ, ասենք իր հարևանին, ասի այնտեղ ձայներ են գալիս, իրար ծեծում են կամ սպանություն է տեղ ունենում, որևէ տարբերություն ոստիկանությունը, այսպես ասած, այդ ընտանիքին ներխուժելու առումով որևէ տարբերություն չկա, գոյություն չունի, եւ այս առանց այս օրենքի ոստիկանը պարտավոր է ներկայանալ դեպքի վայր, այս օրենքի պարագայում նույնպես տարբերությունը հետագա դրա զարգացումների արդյունքի մեջ է, իսկ արդյունքը պետք է լինի ընտանեկան բռնության կանխարգելումը, ընտանեկան բռնության զոհի պաշտպանությունը։ Ընդամենը դրա մասին է խոսքը գնում, եւ համապատասխանաբար մի քիչ էլ պարզ չի այս սենց լայն արձագանքը։ Թողեք, մենք հիմա խոսում ենք այս մտահոգությունները ամեն դեպքում իրավունք ունեն լինելու։ Այդ հարցերն եմ ընդունում։ Իհարկե, եւ ես ուրախ եմ, որ հնարավորություն կա այսպես մանրամասը քննարկելու եւ համատեղ հասկանալու իրավիճակը եւ նաեւ այն լուծումները, որոնք առաջարկվում են։ Լավ, հիմա անդրադառնանք հոգեբանական եւ տնտեսական բռնությանը։ Օրինագծի մեջ ինչու հստակ չի գրվում, նկատի ունենալու նաև մեր սահմանադրության հոդվածը համապատասխան որոշակիության, որովհետև տեսեք, փաստորեն դուրս է, եթե հստակ չի գրվել ու դուրս է գալիս, որ ոստիկանությունը կամ այս օրինագիծը հնարավորություն է տալու միջամտություն մարդկանց դաստիարակության միջոցների, մեթոդների եւ ընդհանրապես մարդկանց ընտանեկան կյանքին, որովհետև մարդը պետք է հասկանա դաստիարակության ո՞ր միջոցն է ընդունելու, ո՞ր ընդունելի չէ, արձագանքելու որևէ իրավիճակում կին տղամարդ ամուսինների միջև հարաբերության, ծնող զավակ հարաբերության, չգիտեմ, պապ եւ թոռ հարաբերության, այսինքն մարդիկ պետք է հստակ իմանան այդ հարաբերությունների մեջ իրենք ինչ կարող են անել եւ ինչ չեն կարող անել, եթե անհստակության մեջ մնացին, մենք, ես չգիտեմ, կամ այլևս չեն ամուսնանալու մեր երիտասարդները, ասել են մենք հավես չունենք։ Դա հասկանում եք։ Դուք կատակ եք անում, որտեղ ես։ Բայց սա իրական վտանգ է։ Ես այդպիսի որևէ վտանգ չեմ տեսնում, ինձ կարծում է ամեն ինչ հստակ է, տնտեսական հոգեբանական բռնության բառով։ Օրենքը հստակ սահմանում է, որ հոգեբանական բռնությունը դա ուրեմն ուժեղ հոգեկան տառապանք պատճառելն է։ Ինձ թվում է, որ յուրաքանչյուր բանական մարդ հստակ գիտակցում է իր որ գործողություններն են ուժեղ հոգեկան տառապանք պատճառ, իսկ եթե բանական չի, իսկ եթե բանական չի, ապա այս ծեծողները բանական չեն, այս օրինագիծն են իրենց համար է, իսկ եթե բանական չի, իրենց համար է, բայց ինձ թվաց մենք խոսում ենք բանական մարդկանց մասին։ Լավ, բանական մարդիկ էլ խնդիր չունեն ընտանեկան, որ այս օրինագիծը լինի։ Դե այս իսկով ասած, որ այս օրինագիծը վերաբերվում է բանական մարդկանց, այն մարդկանց, որոնք ընտանեկան բռնություն չեն կիրառում եւ
Հենց խնդիրը կայանում է ամեն դեպքում, ուզում է հասկանալ ինչ պիտի անի, ինչ պիտի անի։ Չգիտես ինչու մեր հանրության մեջ, տենց մեր հանրության որոշ հատվածի մեջ այդպիսի մտավախություն է մտել, որ այս օրենքը վերաբերվում է բոլոր ընտանիքներին։ Սիրելիներս, պաշտոնապես կամ հայտարարում եմ, այս օրենքը վերաբերվում է միայն այն ընտանիքների, ես հույսով եմ, որ այդպես է, այն չնչին տոկոսին, որտեղ առկա են բռնություն, որտեղ առկա են այն բոլոր խնդիրները, այն նկարագրությունը, որ կա ընտանեկան բռնության վերաբերյալ, դա ընդամենը սրա մասին է խոսքը։ Եվ ձեր պաշտոնական հայտարարությունը պետք է օրինագծի մեջ արձանագրված լինի։ Հիմա մենք որ օրինագիծը կարդում ենք, նման մտավախություն մեր մոտ արտնար, որ հոգեբանական ուժեղ ցավը պետք է բացատրվի։ Տնտեսական բռնությունը դա ինչ է, կետ արկետ։ Տնտեսական բռնության մասին կետ արկետ գրվածը մարդուն բնակարանից, սնունդից եւ այլ անհրաժեշտ միջոցից զրկելը եւ համապատասխանաբար հարց են տալի երեխային համակարգչից օգտը, եթե դա կյանքի համար անհրաժեշտ միջոց է համարում, ապա ես եւ մնացած բանական մարդիկ չպետք է համարեն։ Չէ, դաստիրակության նպատակով։ Այո, երեխային, որը որոշակի սահմանափակումներ են արվում, շատ լավ են անում ու ոչ թե դա, այլ դա այդպիսի սահմանափակումներ մցնելը մեր օրենսդրությամբ ոչ թե արգելում, այլ ուղղակի նախատեսված է։ Պարոն Քոչյան, ոստիկանի համար պետք է գրել, ինքը որ մտնի, մի հատ նշանձ, ասենք զավակը զանգել, ասում է հայրս արգելել է ինձ, ասենք այսինչ բանը անելը, հիմա ոստիկանը ոնց է տարբերվում, դա տնտեսական բռնություն է, հոգեբանական բռնություն է։ Փաստորեն այնուամենայնիվ օրենքը մի քիչ ուշադիր չենք ուսումնասիրել, որովհետև հոգեբանական եւ տնտեսական բռնության հետ ոստիկանը գործ չունի, օրենքով ոստիկանը գործ ունի միայն ֆիզիկական եւ սեռական բռնության դեպքերի հետ։ Հոգեբանական եւ տնտեսական բռնության դեպքերի հետ գործ կարող է ունենալ միայն դատարանը տուժողի դիմումի հիման վրա։ Այդպիսի կետ կա։ Այդ բխում օրենքից, այդ նախատեսված գրածը, ոստիկանը երբ է գալիս։ Ոստիկանը գալիս է, երբ որ ֆիզիկական եւ սեռական, ուրեմն բռնության շարունակման վտանգ կա, միայն այդ դեպքում ոստիկանը նրա հետ թե հոգեբանական բռնություն է տեղի ունեցել, թե տնտեսական, նա իրոք այդ իրավիճակում նա այն անձնավորությունը չէ, որ դա պետք է որոշի։ Այսինքն չի կարող ընտանիքի անդամը, այո, ոստիկանությունը բողոքել, հոգեբանական ուժեղ ցավ պատճառելու կամ տնտեսական բռնություն կիրառելու դեպքում։ Դե նայեք, հոգեբանական բռնության վերաբերյալ մենք, ի դեպ, դա էլ միգուցե շատերի համար նորություն կլինի, հոգեբանական բռնության որոշակի տեսակներ մեր քրեական օրենսդրությամբ նախատեսված են։ Նախատեսված է ինքնասպանության հասցնելը, նախատեսված է նույն ուժեղ հոգեբան տարապանք պատճառելը, եւ այդ հանցակազմերի մասով ոստիկանությունը կարող է միջամտ սահմանում կա, այ անպայման կա, իհարկե քրեական մեր օրենսդրությամբ կա, երկար տարիներ գործում է, նրանց կիրառման առումով երբեք որևէ խնդիր չի առաջացել, եւ ես գնալով այս քննարկումներին մասնակցելով գնալով համոզվում եմ, որ ինչ որտեղ ինչ որ ոչ ճշգրիտ տեղեկատվության արդյունք է, ոչ ճշգրիտ ներկայացման, ոչ միգուցե որոշ մարդկանց կողմից այդ ներկայացնելուն մի քիչ չափից ավելին վստահելու, որովհետև հավատացնում եմ ձեզ, այս բոլոր հարցադրումները մենք հաշվում ենք, հոգեբան իրենց մասնագիտական կարծիքն են հայտնել, ընդ որում ասեմ, հարգելի եւ բավական պատրաստված հոգեբանները, բոլորը մերժում են այս օրինագիծը հոգեբանական տեսանկյունից, դա փաստարկ չի, որովհետև մեկ հակառակ կողմից կարող են 15 հոգեբան, բայց չենք նստելու հաշվի, չի նստելու կառավարությունը մասնագետ հետ, ինչ կոնկրետ այդ նշված ձեր աստիկ անձինք, ի՞նչն է նրանց խնդիրը։ Իրենց խնդիրը, որ այս օրենքը ավելի շատ վնաս է տալու, քան լուծելու է եղած խնդիրները։ Դե հասկանում եք, էլի մենք, չէ, դե մենք մասնագիտական կարգախոսների մակարդակով խոսակցություն ենք ստացել։ Դուք տեղյակ չեք այդ 5 հոգեբանների հայտարարությունից, մերժումից։ Մեր
քննարկումը բավականին լայն շրջանակներ է ընդգրկում։ Եվ կան և կողմ, և դեմ արտահայտողներ, և ընդհանուր առմամբ համարում եմ դա շատ բնական երևույթ, որ կարող է 5 հոգեբան դեմ լինի, 7 հոգեբան կողմ լինի, 6 մանկավարժ էլի դեմ լինի, և այլ կոնֆիգուրացիաներով դա միշտ հնարավոր է, բայց խնդիրը կանում է նրանում, որ պետք է նայել համապատասխան օրենսդրական կարգավորումներին, եթե ինչ այս կամ այն դրույթի հետ կապված մենք խնդիր ենք տեսնում, պահանջել, ու դա շատ ճիշտ է և բնական, պահանջել համապատասխան բացատրություններ։ Մենք էլ արդարադարության նախարարության այլ գերատեսչությունների ներկայացուցիչներս փորձում ենք այդ համապատասխան բացատրությունները պարզաբանումները տալ։ Ասածը մեր կապարանոց չէ, հնչի։ Հոգեբանը նշում էր, որ սոցիալական նորմերը և իրավական նորմերը պիտի համահունչ լինեն։ Այն իմաստով, որ չի կարող լինել իրավական նորմ, որը հակասում է սոցիալական նորմին ընդունված, ասենք, հասարակության 90% կողմից։ Ես ոնց հասկանում սոցիալական նորմ ասելով նկատի ունի այն մեր կացութաձևերը, ավանդության ուժով, լավ, ոնց հասկացա, դա պիտի հասկանանք դրա տակ։ Դեմ նշում էր, որ կան որոշակի խմբեր, որոնք հոգեբանության լեզով ասած սոց ախտահարված խմբեր են, որոնք չեն ընդունում հասարակության, ասենք, 90% սոցիալական նորմերը, և դեմ են կանգնում, և փորձում են իրենց դավանած նորմերին իրավական ուժի միջոցով տարածել մյուս ուրեմն հասարակության մեծամասնության վրա։ Եվ ոնց հասկացա, ինքը նաև այս 6 կազմակերպություններին, որոնք սկզբնապես ներկայացրել այս օրինագիծը նախարարությանը, որը մերժվել, հետո վերա լրացվել, ներկայացվել է, խմբերին, որոնք սեռական փոքրամասնությունների իրավունքներն են պաշտպանում, որոնց համար հայրենիք, պետություն, ընտանիք, հոգևոր, չգիտեմ, քրիստոնեություն, այս արժեքները այդքան էլ ընդունելի չեն, պաստորեն ամենամեծ ջատագովները այս խմբերն են, և ոնց հասկացա, կառավարության և այս խմբերի շահերը այս կետում համընկել են։ Ուղղակի այստեղ մի կեղծավոր կետ կա։ Այս խմբերը տարիներ շարունակ բարձրաձայնում են, որ երկիրը ոստիկանական երկիր է սարքել, ոստիկանների թիվը անցնում է, չգիտեմ, սահմանված նորմը, քաղաքակիրթ երկրների համեմատ, և այն նման։ Եվ այսօր իրենք պաշտպանում են մի օրինագիծ, որը ընդլայնում է ոստիկանների փաստորեն լիազորությունները։ Եվ աջակցության այդ կենտրոնները, ապաստարանները, ոնց հասկացա օրինագծով, կամ եթե նույնիսկ օրինագծով չկա, բայց խոսակցությունները այդպես են, որ տրվելու են մարդկանց, այսինքն աշխատանքի են ընդունվելու այն մարդիկ, որոնք փորձառություն ունեն այս դաշտում։ Այն մասնագետները, նույն հոգեբանները, նույն սոցիալական ոլորտի աշխատակիցները, նույն փաստաբանները, իրավաբանները, որոնք առնչվել են խնդրի հետ, ընտանեկան բռնություն երևույթի հետ, որոնք առնչվել են կոնկրետ դեպքերի, կոնկրետ տուժածների, կոնկրետ բռնություն կատարած անձատ, նրանք բոլորը միաձայն երկու ձեռքով կողմ են առաջարկվող օրենսդրական կարգավորումներին։ Եվ այստեղ դուք նաև ինչ-որ 6 թե քանի կազմակերպությունների մասին նշեցիք, գիտեք ինչ, ինձ թվում է, որ օրենքի չափանիշ ընդունել, թե ով է կողմ, ով է դեմ, այդքան էլ արդյունավետ ճանապարհ չի հանդիսանում, որովհետև մենք պետք է նայենք առաջարկվող կարգավորումների բովանդակությանը։ Հիմա ինչ վերաբերում է այդ ձեր կողմից նշված կազմակերպություններին, նայեք, այսօրվա մեր գոյություն ունեցող իրականությունը կանգնում է նրանում, որ մեր պետական մարմինները, մեր նույն ոստիկանությունը այս օրենքի բացակայության պարագայում ստիպված է դիմել այդ ձեր կողմից նշված կազմակերպություններին, որպիսի նրանք ապաստան տրամադրեն փողոցում հայտնված, ասենք, կնոջը 4 երեխայի հետ, որովհետև ներկայիս այդ օրենսդրական կարգավորումներում որևէ տեղ չկա, որ այս մարդը ապաստան, եւ ապաստանը ստեղծել է, եւ պետք է օրինագիծ դնել, բա օրենքով է նախատեսված, լավ, օրենքները չլինի վերամշակել։ Նախկին նախարարը արդարադատության համացանցում իր Facebook-յան էջում շատ հստակ գրել էր, մի կողմ պետք է հստակեցնել, արդյոք
Մեր օրենքները վերամշակվելու դեպքում այս հարցերը, այս խնդիրները չեն լուծելու։ Այսինքն մի կողմը պիտի ապացուցի, որ լրացնելու դեպքում, հա, ասում եմ ոչ, որտեղ ոչ քրեական օրենսգրքում մենք չենք կարող նախատեսել, որ ապաստարաններ պետք է ստեղծեն, ոչ ընտանեկան օրենսգրքով մենք չենք կարող նախատեսել, թե համապատասխան իրավիճակում դատարանները կամ ուրեմն ոստիկանության աշխատողները կամ սոցիալական աշխատողները ինչպիսի քայլեր պետք է ձեռնարկվեն։ Եվ ուրեմն ստացվում է ապաստարան կա բանտից դուրս եկողների համար, բայց ո՞նց է կորենքով կարգավորվում դա։ Համապատասխան ինչ որ տեղի է ունենում պետությունում, դա ցանկացած գործընթաց պետք է ունենա օրենսդրական համապատասխան հիմք։ Հակառակ դեպքում խոսքը գնում է, չգիտեմ, ապօրինությունների մասին։ Եվ այս օրենքը հենց ստեղծում է այն մինիմալ հիմքերը, որպիսի այս ոլորտում գոյություն ունեցող բազմաթիվ խնդիրները այդ դեպքում նաև այս նշված կոնկրետ դեպքում ապաստարանների բացակայության հարցը համապատասխան կարգավորում տա նշվի։ Այդ շատ դեպքերում հակառակորդները, այո, ճիշտ մեջբերեցիք, փոխանակ խոսեն օրենքի դրական կամ բացասական կողմերի մասին, միշտ այդ մատնանշում են, չգիտեմ, այդ 6-7 կամ այլ կազմակ։ Իրականությունը նաև կայանում է նրանում, որ այս օրենքի ընդունմամբ այդ կազմակերպությունները, որ երկար տարիներ ֆինանսավորում են, ստանում որպիսի աջակցեն, ուրեմն ընտանեկան բռնության զոհերին, ապա նրանց ֆինանսավորումը մեծ չափով պետք է դադարեցվի։ Ինչու՞, որովհետև մեծ հաշվով մեր պետությունում այս կարևոր խնդիրը պետականորեն լուծում է ստանում, եւ որևէ անհրաժեշտություն հասարակության կազմակերպությունների շնորհիվ նրանց դերակատարմամբ այս հարցերին լուծելու խառնվելու են աշխատելու աջակցության կենտրոնում։ Աջակցության կենտրոնում աշխատելու են սոցիալական ապահովության եւ աշխատանքի նախարարության համապատասխան աշխատակիցները, որոնք արդեն իսկ ուրեմն համապատասխան ծառայություններում աշխատում են սոցիալական աջակցության մասին օրենքով նախատեսված այդ շրջանակներում։ Հիմա այս օրենքում որոշակի գործառույթներ այստեղ կավելանան։ Ընդամենը դրա մասին է։ Եվ մտավախություն կար, որ հենց այս աշխատատեղերը զբաղեցնելու են այս կազմակերպություններում, այս դաշտում երկար տարիներ փորձ ունեցող։ Գիտեք ինչ, ես ուրեմն պաշտոնատար անձն, ես չեմ կարող հիմա այստեղ քաղաքացիների մեջ ինչ որ խտրականություն, ովքեր սահմանված կարգով կընդունվեն աշխատանքի, նրանք էլ կաշխատեն։ Լավ, վանադառնանք ապաստարաններին, որը դարձյալ մտահոգության տեղիք է տալիս, այդ մանավանդ փակ համակարգները։ Տեսեք, փակ համակարգ գոյություն չունի։ Փակ համակարգը ժուրնալիստը կարող է մտնել, տեսնել ինչ է կատարվում։ Իհարկե կարող է, ես կարող եք հենց հիմա որոնում տակ համացանցում եւ նայեք բազմաթիվ տեսանյութեր, որոնք վերաբերվում են այդ նշված հասարակական կազմակերպությունների կողմից բացված այդ ապաստարաններին։ Ահա, դրանք օրենքով կարգավորված չեն, որ փակեն։ Ոչ, լավ, բնականաբար։ Հիմա այս օրինագիծը նախատեսում է այդպիսի ենթադրություն, ես չեմ հասկանում, մարդկանց մոտ որտեղից է այդ օրենքով ընդամենը մի բան է նախատեսվում։ Նախատեսվում է Լուսաբանեք մեզ, պարոն Քոչարյան։ Նախատեսվում է մի բան, որ արգելվում է բռնարարին հայտնել այդ հաստատության կոնկրետ հասցեն։ Նպատակը, ինձ թվում է, բոլորի համար ակնհայտ է, որպիսի նա չկարողանա գնա այդ վայր եւ շարունակել իր բռնությունը։ Ընդամենը դրա մասին է խոսքը գնում։ Ասում եմ, փակ հաստատ, ո՞րն է փակ հաստատությունը։ Այդ ապաստարանը այդքան անպաշտպան է, որ պետք է գնա այնտեղ կարողանա մտնել։ Բա եթե դուք իսկ եթե գտավ պատերով եւ իսկ եթե գտավ տեղը։ Նաեւ օրենքի մեջ նշված է, որ այդ հաստատությունը նաեւ անհրաժեշտ անվտանգության ապահովման համակարգով է պետք է նախատեսված լինի։ Հստակ ամեն ինչ սահմանված է։ Բյուջետային ծախսերը մնացել մնալու են պետական, այո, նախատեսվում է օրենքը, որ դա լինելու է պետական ֆինանսավորմամբ, նաև հնարավորություն է օրենքը չի արգելում դա, որ օրենքով չարգելված այլ միջոցներից միգուցե լինեն նաև բարերարներ, օրինակի համար ես կարող եմ ասել, որ այս օրենքի օրենքի նախագիծը եւ քննարկում, ասենք, մեր սփյուռքում շատ մեծ արձագանք է ստացել։ Մենք օրենքի նախարարությունում մի քանի նամակ ենք ստանում մեր
Սփյուռքի հայրենակիցներից, որոնք իրենց աջակցությունը եւ պատրաստականությունը այս գործընթացներին օգնելու, աուժանդակելու մենք ստանում ենք եւ համապատասխան այդ մեխանիզմները եւ օրենքը կլինի աշխատին։ Իրենք ասում են, դա օրենք անցավ, անցնելու են նաև մյուս օրենքները։ Երևի ինչ որ տարանջատում կա, ես ցանկության դեպքում կարամ անգամ հրապարակեմ, 3 միատ նամակ եկավ, 40 անձնավորություն տակը ստորագրված, որոնք աջակցում էին, ասում էին, որ այո, պետք է որոշակի միջոցներ ձեռնարկվեն, օրենսդրական այդ ուրեմն չարիքը, որը կա ցավոք սրտի մեր երկրում, կա մեր որոշ ընտանիքներում, որ մենք կարողանանք համատեղ ուժերով հաղթահարել։ Խնդիրը գիտեք որն է, եւ ես սա ցավոք սրտի եմ նշում, այստեղ մեր մեղքն էլ նկատի ունենալով, խնդիրը նա է, որ մի ձեռքով մենք քանդում ենք մեր ավանդույթները ընտանեկան, ծաղրում ենք մորը, ծաղրում ենք հորը, մեր ընտանեկան արժեքները, մեր հերոսներին, հայոյում ենք խորհրդարանում, հայոյում ենք ավականի նիստերում, ոստիկանի կողմից կնոջն ենք բռնության ենթարկում, չգիտեմ, մի շենք կառուցելու հանրահավաքի կամ բողոքի ցույցի ժամանակ, քրեական տարերին ուղակի չենք կարողանում կասեցնենք, զենքերը չենք հավաքում, կատարված օրինակ հաղթումները լինի հրավառությունները կես գիշերից հետո, լինեն, չգիտեմ, տարբեր տեսակի այսպիսի բաներ չենք կանխարգելում։ Ես դեռ չեմ խոսում, թե եթերից ինչ աղբ է լսվում մեր ընտանիքները։ Պետություն, դու տեսնում ես, որ քո եթերը, քո եթերի առևտրականները առևտուր անելու, իրենց գումար աշխատելու համար կոյուղին պահել են ընտանիքներիդ մեջ։ Ինչի՞ չես միջամտում, մանավանդ հանրային խորհուրդ կա։ Այսինքն մենք այս ամեն ինչը չենք նկատի ունենում, բերել ենք, հասել ենք մի կետ, որ մենք բռնարարներ ենք պատրաստել մեր անկախության շրջանի, եւ հիմա ուզում ենք մտնենք այդ բռնարարի ու զորի ազոհի արանքը, եւ այստեղից համապատասխան հետեւանքներով։ Դուք երևի մի քիչ հրետարախոսական, նաեւ մի քիչ ծայրահեղացնում եք, որը ճիշտ չասեք, պարոն Քոչարյան, բայց կան ձեր կողմից թվարկված, այո, որոշ այդ խնդիրները, եւ նաեւ շատ միամտություն կլներ կարծելու, որ ասենք մեկ օրենքով կամ մի օրենսդրական նախաձեռնությամբ այդ արկա տարբեր խնդիրները հնարավոր կլինի լուծել։ Եվ ինչ որ իմաստով միգուցե համաձայնվեմ ձեր հետ, որ նաև այս օրենքը ուրեմն տարբեր այդ գործոնների գործընթացի ուրեմն հետևանքների դեմ է պայքարում, փորձում կանխարգելել դրանց, փորձում զոհերին պաշտպանել եւ այլ։ Բայց միևնույն ժամանակ պետք է նշել, որ ընտանեկան բռնությունը մի երևույթ է, որ բնորոշ է բոլոր հասարակություններին, բոլոր ժամանակներին, եւ խնդիրը մենք մեր առջեւ տենց մեծ գլոբալ չենք դնում, թեպետ այդ խնդիրների ձեր կոմից թվարկած խնդիրների մասին է կարող, շատ լոկալ, շատ կոնկրետ խնդիրը, որ այն ընտանիքներում, որտեղ բռնության դեպքեր են լինում, որտեղ վտանգված են մարդկանց կյանքը, առողջությունը, պետությունը որոշակի միջամտություն ունենա։ Իսկ ինչ վերաբերվում է, դա օրինակ նշեցիք զանգվածային լրատվության միջոցներ, այո, համապատասխան կարգավորումներ կան արդեն իսկ օրենքով, այո, նաև փաստը, որ միգուցե նրանք շատ արդյունավետ չեն գործում, եւ պետք է ասել, որ կառավարությունը արդեն իսկ իր օրակարգում այդ խնդիրը դրել է, խոսքն է մարդու իրավունքների գործողությունների ծրագրի մասին, որտեղ հատուկ կետ կա հենց ձեր կողմից բարձրաձայնեց հարցին, դա նախատեսվում է, բայց այդտեղ միայն ուրեմն մեղքը դնելով այդ զանգվածային լրացուցիչ միջոցները չէ, որտեղ որոշ դեպքերում էլ նրանք ուղղակի արտացոլում են, հայլի են հանդիսանում այն իրավիճակին, որը դուք նկարագրում եք։ Մեր գրականությունը դասական, դարձյալ հայելի է, եւ մեր դասական կինոն է հայելի, բայց երբեք այս ձևով չի ցույց տալիս եւ այս ձևով չի անում։ Մարտիրոս Սարյանը ցեղասպանության այդ ամբողջ դաժանությունը անցնելով չնկարեց Սարսափի դրվագներ։ Ինչ է, խափսեր տալիս, խափում էր հասարակությանը, երբ որ արևու հողեր նկարում։ Այո, ես կուզենայի ընդհանրացնել իմ խոսքը հետևյալով, որ նաև մեր միգուցե այսօրվա զրույցն է դրա մասին վկայում, որ շատ մտավախություններ, որոնք կապված են այս առաջարկվող օրենսդրական կարգավորումների հետ, միգուցե տեղին լինեին, եթե
համապատասխան, չգիտեմ, վտանգավոր կամ մտահոգիչ դրույթներ նախատեսված լինի։ Բայց նաև պետք է հստակ գիտակցենք, որ այն մարդիկ, որոնք աշխատել են այս օրենսդրական կարգավորումների վրա, նրանք նույնպես քաչ գիտակցում են այն ամենը, ինչի մասին այն նաև հնարավոր մտավախություն է, և նաև փորձել են այնպիսի ձևակերպումներ, այնպիսի մոտեցումներ, և եթե ասենք, ասցինք, որ այսպիսի օրենսդրական կարգավորումներ 120 պետություններում գործում են, ու եթե փորձենք համեմատել դրանց հետ, երևի ամենաչափավոր, ամենամեղմ, ամենահավասարակշռված կարգավորումներ նախատեսվող օրենքը այսա ներկայացված է, որը փորձում է հնարավորինս հաշվի առնել մեր հասարակության առանձնահատկությունները։ Ոչ մի օրենքում, որոնք վերաբերվում են ընտանեկան բռնությանը, ոչ մի տեղ, որևէ տեղ չեք կարող հանդիպել հաշտարարության այդ ինստիտուտին։ Ստեղծվում է նաև հանրային կանխարգելման խորհուրդ, որի նպատակն է այդ ձեր կողմից նշված այդ բազմազան տարբեր խնդիրները լուծելու համապատասխան ռազմավարություն կազմել, ԶԼՄ-ներին, կրթությանը, այլ ոլորտներին վերաբերվող հստակ ծրագրերի մշակմանը։ Եվ ես նաև վստահ եմ, որ մեր եկեղեցին նույնպես հենց ամենաակտիվ մասնակցությունը պետք է ունենա նման ծրագրերի մշակման և նաև ինչու չէ իրականացման այդ գործընթացում։ Դա նույնպես նախատեսվել է այս օրենքում, որը էլի եմ ասում, որոշակի հիմք է ստեղծում այս ոլորտի, միգուցե 26 տարում, միգուցե ավելի շատ, ես օրինակ հակված եմ մտածելու, որ այս ոլորտում համապատասխան խնդիրները սկսել են մեր մոտ կուտակվել շատ ավելի շուտ։ Այն ժամանակաշրջանում, երբ որ Հայաստանը ընկավ մահմեդական պետությունների տիրապետության տակ, և այդ նրանց բարքերը փաստորեն ներխուժեցին նաև մեր կենցաղ, մեր նաև ընտանեկան կյանք։ Շատ դեպքերում խոսում են ադատներից, հենց ադատը դա մահմեդական իրավունքի նորմ է նշանակում։ Թումանյանը, Թումանյանը, Անուշը, Մարոն, այդ հիվանդ սովորույթների մարդկանց արժանապատվությունը վիրավորող, նվաստացնող այդ ընտանեկան և գերդաստանային մթնոլորտի մասին էր գրում։ Լավ, եւ ինչ որ իմաստով մենք նաեւ չեմ տես շատ ինքնավստահ կլինի, պես ասել, շնորհիվ այս օրենքի, բայց ընդհանուր առմամբ մեր ընդհանուր զարգացումներով մենք պետք է փորձենք վերադառնալ մեր ակունքներին։ Ի վերջո ես դա հանրային նշեցի, ելի կկրկնեմ, այն ժամանակ, երբ որ ժամանակակից եվրոպական պետությունները դեռևս պետություններ չէին, որպես գոյություն չունեին, մենք ունենք Մխիթար Գոշի դատաստանագիր, որտեղ հստակ այս ընտանեկան բռնության երևույթին անդրադարձ կա, որտեղ նշվում է, որ յուրաքանչյուր կին կարող է դիմել դատարան, եթե մարդը իրենց ծեցում է։ Եվ այն ժամանակ փաստորեն ոչ մեկ չէր ասում, որ պետությունը ներխուժում է ընտանիքի գործերին։ Եվ նա են մեր անկունքները։ Շնորհակալություն մեր զրույցը, այս մեր հրավերն ընդունելու, և մի քիչ հախուրն ստացվեց, բայց շնորհակալ եմ։ Երիշը հետաքրքիր մեր հեռուստադիտողների համար։ Շողակատ հեռուստանկերության եթերում օր 6-րդն էր, և մեր զրուցակիցներ Հայաստանի Հանրապետության Արտադրության փոխնախարար Վիգեն Քոչարյանը։ Մնացեք սիրով խաղաղության մեջ։